Սիրելի հետևորդներ, այսօր միասին կպատրաստենք կոտրած ձավարով շատ համեղ փլավ։ Սա սպիտակ ձավար է, եթե դուք ունեք կարմր հատ ձավար, որոնք աղում են հատուկ աղացով, շատ ավելի համեղ է ստացվելու։ Երկու բաժակին սրանից է հարկավոր։ Պատրաստելու եմ նաև թանձրուկ, ռուսերեն ասած պատլիվա, որ ավելացնելու ենք փլավի վրա։ Դրա համար խաշել եմ տավարի ահա այսպիսի անյուղ միս, մանր կտորների բաժանած, հիմա սա կտապակեմ մի քիչ, կկարմրացնեմ։ Մեզ հարկավոր է խոզի ճարպ, բարակ-բարակ կտրատելու եմ, սող, ինչպես տեսնում եք, լավ սողը բավականին առատ է, եւ աղ է մեզ հարկավոր։ Հիմա սկսեմ միսը կարմրացնել։ Ահա այսպես քիչ բուսայուղի մեջ միսը կարմրացնում եմ։ Կարմրելուց հետո նաև հանում ամանից և նույն յուղի մեջ տապակում սոխը։ Միսը դատարկելուց հետո նույն տապակի մեջ, նույն բուսայուղում արդեն կարմրացնում ենք սոխը։ Բարեկամներ, ընթացքում իմպրովիզացիա անելս բռնեց, որոշեցի սոխառածին ավելացնել նաև սխտոր և կես բաժակ կարմիր ոսկ, մեզ նաև տոմատ պետք կգա այդ դեպքում։ Հիմա սխտորը կտրատեմ, ավելացնեմ տապակվող սոխի, շարունակենք։ Տապակվող սոխ ու սխտորի վրա ավելացնում եմ մոտ 1 բաժակի չափ լվացված կարմիր ոսկ և խառնում։ Ավելացնում եմ նաև տապակված միսը ու սկսում համեմելու արարողությունը։ Համեմում եմ կարմիր պղպեղով, սև պղպեղով և կորիանդրով։ Սա իսկական արարողություն է, որովհետև բույրերը հիմա ողջ խոհանոցը կվերցնեն։ Կավելացնեմ նաև 1 ճաշի գթալ տոմատ, կխառնեմ և կավելացնեմ արգանակ, որ հազիվ ծածկի այս զանգվածը։ Ահա այսպես, աղ չենք անում, քանի որ արգանակն արդեն աղարված էր։ Մինչ պատրաստվում է թանձրուկը, ես հաստակով թավայի մեջ հալեցնում եմ խոզի ճարպը։ Խոզի ճարպի վրա ավելացրեցի լվացված 2 բաժակ ձավարը, լցրեցի ջուրը, որ ծածկի, և աղ, ծածկում ենք կափարիչով և թողնում մինչև եփվի։ Թանձրուկին ավելացնում եմ թարմ կանաչի և մատուցում փլավի հետ միասին։ Ահա և վերջ, սիրելի բարեկամներ։